Kristallayn hamovjur patmakan aghpyurits. Խոսեք, ուրեմն, բղավեք, բարձրացրեք բոլոր հարթակներից, որ Ադրբեջանը պատրաստվում է էթնիկ զտում իրականացնել Ադրբեջանին, էթնիկ զտում իրականացնելու կարմիր լույսը, կանաչ լույսը, Նիկոլ Փաշինյան, դուք եք վարել Ալիևի առաջ, եւ միջազգային հանրությունը այսօր ուրեմն լեգիտիմ է համարելու եւ համարում ցանկացած հակահաբեկչական անունը դրած գործողություն, որը առաջիկայում Արցախում պայմանորեն կիրականացնի ուրեմն Ադրբեջանը։ Այս Սյունիքում եւ Գեղարքունիքում այդ լուրը տվեք, այնպես չէ՞ որ այդ Արցախի խնդիրն է միայն։ Միանշանակ, որովհետեւ հասկանալի է, որ Ալիևը ինչ ասեց, ասած երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Արցախ է Ադրբեջանը եւ վերջ, Ալիևը ասաց, այն ինչ որ իննա, դու ին վրա մի ծախի։ Այն այդ արդեն իննա, դու ին վրա դա մի ծախի։ Հիմա ուրեմն սեղանին, զոհասեղանին, դեսերտի նման դրված է Սյունիքը, Սյունեցիներ, Սյունե եւ Գեղարքունիքը։ Այն Արցախով Ալիևին կաշառել հնարավոր չի, ասում է, նա ինչ որ իննա, եւ նա ինչ որ դու Պրագայում ճանաչել ես եւ համարել ես իմը, ին վրա այլևս մի ծախի, մի ծախի, դա արդեն իննա։ Հիմա բանակցությունները գնում է Սյունիքի միջանցքի, նրանք ուզում են միջև անգեղակոտի տակ, անգեղակոտցիներ, որ 18 թվականին եւ 21 թվականին զդհոր զուռնայով բոլորդ գնացիք, ընտրեցիք Նիկոլ Փաշինյանին։ Այո, 21 թվականին անգեղակոտում էր, ԿՊ-ն տարելա փայլուն հաղթանակ, ուրեմն ձեր տների կեսը լինելու է Ադրբեջանի Հանրապետության տարածքում եւ ձեզ բերելու են բաժանել Ադրբեջանի կանանչ անձնագրեր։ Այդ որ ես եկա անգեղակոտ քարոզարշավի եւ դուք ասում էիք 18 թվականին մենք բոլորս Նիկոլ ենք, վաղը դուք բոլորդ Իլհամ եք լնելու, եղա անգեղակոտցիներ, վաղը դուք բոլորդ Իլհամ եք լնելու, իսկ իմ Իլհամ չլնելու այլ ընտրանքը ձեզ ոչնչացնելն է առնելու։ Այնպես որ խելոք հնազանդ հիշեք անգեղակոտցիներ, որով մտնում էր անգեղակոտ, հարձակվում ծեծում էիք, հարձակվում ծեծում ճանապարհում էիք, ասում էիք մենք բոլորս Նիկոլ ենք, ուրեմն վաղը ձեզ բոլորիդ բաժանվելու է կեպիներ եւ դուք խելոք հնազանդ այդ կեպին դնելու եք մենք բոլորս Իլհամ ենք կամ մենք բոլորս Մեհիբան ենք։ Այդա որ ով մտավ ձեր մոտ քարոզարշավ անելու, հարձակվեցի գիշատիչ գազանների վրա, դե ինձ չէիք կարացեցեք, ձեր դուխը չէր հերիքի, բայց այնտեղ կարծեմ էլի Հոխիկյանի վրա էին հարձակվել, տարբեր ուրեմն քաղաքական ուժերի վրա էին հարձակվել եւ ծեծել էին, բայց դուք չեք ամաչում, վաղը թուրքը ձեր երեխեքի օրորոցն է տանելու, ձեր երեխեքին ննջարանով թուրքը իր սահմանը գծելու է եւ բոլորից ստիպելու է հակնել ուրեմն կեպիներ, էլ չի թողելու որ գրեք դուխով մենք բոլորս Նիկոլ եք, չէ դուք բոլորդ Իլհամ եք լնելու, որտեղ դուք Իլհամին բերել եք ձեր տուն, դուք ձեր քվեարկությամբ տվել եք Ադրբեջանին այդ իրավունքը գալու եւ ձեր երեխեքի օրորոցով գծելու Ադրբեջանի Հանրապետության սահմանը։ Եղավ այնպես, որ դրան այդ պայծառ ձեր ապագա կային ընդհանրապես մնաց շատ կարճ ժամանակ։